Շնորհակալություն, հարգելի խորհրդարան, հարգելի կառավարություն, հարցում եմ վարչապետին։ Պարոն վարչապետ, հետք էլեկտրոնային պարբերականը հրապարակեց տեղեկատվություն, որ վարչապետի գաղտնի հանձնարարականով նախարարների աշխատավարձերը բարձրացվել են, և երեք ձեր մամուլի քարտուղարը հրապարակեց, թե ինչ որոշումներ է վարչապետը կայացրել։ Ըստ հրապարակման, նա նշում է, որ վարչապետը կայացրել է որոշում, որ նախարարները պետք է ստանան աշխատավարձ գումարած պարգևավճար 1.5 միլիոն դրամ, փոխնախարարները 1 միլիոն դրամ, մարզպետները 900 000 դրամ։ Այստեղ մենք բնականաբար նաև խոսել ենք, որ նախկինում բազմաթիվ բարձրաստիճան պաշտոնատար անձինք ծրարներով աշխատավարձեր էին ստանում, այսինքն մենք դա գիտենք, կոռումպացված են եղել, մենք դա գիտենք, այսինքն այս հարցերը չեմ ուզում հիմա ձեզ հետ քննարկենք, այլ ուզում եմ հարցը քննարկենք հետևյալ համատեքստում։ Ըստ էության, դուք շրջանցել եք պետական պաշտոններ և պետական ծառայություններ պաշտոններից բարձրացնող անձանց վարձատրության մասին օրենքը, հայտնի սանդղակը, և բարձրացրել եք սանդղակի մեջ երեք սուբյեկտների աշխատավարձերը։ Ես այստեղ եմ խնդիր տեսնում, որ առանց խորհրդարանի է սա եղել, որովհետև չի կարող կառավարությունն ինքն իր աշխատավարձը բարձրացնել կամ որևէ այլ մարմին, և երկրորդը դրա գաղտնիության մեջ եմ խնդիր տեսնում, և հարցը հենց սրա մասին է, խնդրեի պարզաբանել, թե ինչու է այդպես որոշվել և ինչու օրենքը չի բերվել խորհրդարան և սանդղակը չի վերանայվել։ Միգուցե այն պատճառը, որ դուք զուտ երեք սուբյեկտ եք ցանկացել այստեղ ավելացնել, ինչ վերաբերում է պարգևավճարներին, մենք դեմ չենք պարգևավճարների տալուն և գիտենք, որ 30%-ի չափով բոլոր պետական հիմնարկներում պարգևավճարները ստանում են, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, այսինքն սա էլ մենք գիտենք։ Այստեղ աշխատավարձը ըստ էության կրկնապատկելու, առանց օրենքի կրկնապատկելու մասին է խնդիրը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Խնդրեմ, պարոն Փաշինյան։ Շնորհակալ եմ, պարոն Մարուկյան, հարցի համար։ Նախ ուզում եմ մի քանի կարևոր պարզաբանում անել։ Նախ այդ որոշման արդյունքում ոչ բոլոր ձեր նշած սուբյեկտների աշխատավարձերն է բարձացել, վճարում ոմանցը իջել է, և դա կապված է եղել հենց այս որոշման անկյունաքարային նշանակությունը դրա մեջ է, որովհետև եթե հիշում եք անցած տարի այսպես կոչված պարգևատրումային սկանդալի արդյունքում մենք նաև այս դահլիճում բազմիցս քննարկումներ ենք ունեցել և արձանագրել ենք դրա արդյունքում, որ որոշակի դիսպրոպորցիա կա։ Հիմա այդ որոշման արդյունքում ոմանցը իջել է և ոմանցը վարձացել է, և խնդիր է դրվել, որ նույն կարգավիճակի մարդիկ պետք է նույն աշխատավարձը ստանան։ Ինչալոց այդ սանդղակը, որ դուք ասում եք խախտվել է, այդ օրենքի հետ կապված, այդ օրենքը վաղուց ըստ էության այդպես չի գործում, և այդ սանդղակը վաղուց է խախտվել, և մենք այս պրոցեսը տարել ենք հրապարակային, որովհետև 2019 թվականի բյուջեի քննարկումների արդյունքում ես այս ամբիոնից լրագրողների հետ զրույցում ասել եմ, որ եթե նախկինում պարգևատրումային ֆոնդ ունեին ընդամենը մի քանի մարմիններ, մենք հիմա աշխատավարձային ֆոնդի 30%-ի չափով բոլոր մարմինների համար սահմանում ենք պարգևատրումների ֆոնդ, և բյուջետային քննարկումների ժամանակ դուք բոլորը դիմացել եք դրա մասին, և դուք քվեարկել եք դրա օգտին։ Հաջորդը, և ես այս ամբիոնից այդ էլի պարգևատրումային սկանդալի ժամանակ պաշտպանել եմ այդ դիրքորոշումը, որ պաշտոնյաները պետք է ստանան արժանապատիվ վարձատրություն, և բացի դա նաև այս ամբիոնից հայտարարել եմ, որ ազգային անվտանգության, ծառայության, ոստիկանության և այլ մարմիններում այդ պարգևավճարներով մենք աշխատավարձերը փաստացի բարձրացրել ենք։ Այսինքն հիմա, որ դուք ասում եք առանց օրենքի փոփոխության, ազգային ժողովը ընդունել է բյուջե, որում այս պարգևատրումային ֆոնդերը նախատեսված են եղել։ Այդ գումարները չեն ավելացել, որ մենք կրթությունից, առողջապահ, որևէ ուրիշ տեղից փող ենք կտրել, իրանց աշխատավարձը բարձրացրել են։ Դա հենց նախատեսված է, ֆինանսավորվել է այն հոդվածից, որոնք դուք ընդունել եք որպես այդպիսին։ Եվ դա նաև կայացվել է երկու պատճառով, որ նախ այդ դիսպրոպորցիան փոխվի, երկրորդն էլ այդ անհարմար վիճակից, երբ որ պաշտոնյան ինքը իրեն պետք է
պարգևատրում նշանակի, այդ հանենք այդ բանից։ Այսինքն մենք համարել ենք, որ դա բավարար չափով հանրության հետ քննարկում ենք ունեցել և բավարար չափով ազգային ժողովում քննարկում ենք ունեցել, որպեսզի այդ հարցը մենք լուծենք։ Հիմա որ արձագանքեք, ես մնացած մասն եմ։ Խնդրեմ, արձագանքեք։ Պարոն վարչապետ, շնորհակալ եմ, ես մեծ մասի հետ համաձայն եմ, համաձայն չեմ հետևյալի հետ, որ այդ գումարը, որ սահմանվել է, 30%-ից բարձր է ըստ էության սահմանվել, այսինքն կրկնապատկվել է աշխատավարձերը։ Մի դեպքում, այսինքն մի քանի 3 դեպքում ըստ էության կրկնապատկվել է, բայց մենք երբ որ հաստատել ենք ֆոնդը, մենք բոլորս մտածել ենք խոսքը գնում է 30%-ի մասին։ Այս է բարձրացած խնդիրը, որ մենք շրջանցում ենք սանդղակը։ Սանդղակը մեր մասով եւ շատ տեղերում ես գիտեմ, որ գործում է այնպես, ինչպես գործում։ Օրինակ մենք падգամարներս 10 գործակցի տակենք, 10 գործակցի տակենք, բան չի փոխվել, գումարած այդ պարգևավճարը։ Եվ մյուս խնդիրը, ինչի է գաղտնի արվել, ինչի է գաղտնի գրիֆով ինքը գնացել, այս այլ պարզաբանեք, էլ շնորհակալ եմ։ Հիմա ես պետք է մի օպեն բավարար չի լինի, որ տեղավորեմ, որպեսզի ամբողջական պատասխանեմ այս հարցին։ Գաղտնի վերաբերել, ես ասացի, որ արդեն բավարար չափով այդ հարցը այս ամբիոնում քննարկված է եղել, եւ խոսել նախարարի վճարման գաղտնիության մասին, ճիշտն ասած, տեղին չէ, որովհետեւ նախարարը ամեն տարի լրացնում է հայտարարագիր, եւ որևէ մեկը մտածի, որ նախարարի վճարումը պետք է գաղտնի բարձրացնի, դա հնարավոր չի, որովհետեւ այդ հայտարարագիրը դրված է կայքում, ինտերնետում, հասանելի է 24 ժամ, եւ ցանկացած մարդ ունի հաշվիչ կամ մաթեմատիկա, լավ է, թիվը կարա բաժանի 12-ի, տեսնի նախարարը ինչ աշխատավարձ է ստացել։ Գաղտնիության ռեժիմ, գիտեք, ասենք զուտ, որ գաղտնիա գնացել այդ հանձնարարականը, դա ներքին աշխատանքային ընթացակարգային հարցերն են եղել, որովհետեւ ասում են, որովհետեւ մեկինը իջել է, մյուսինը բարձացել է, եւ ի վերջո եկեք արձանագրենք մի բան նաեւ, որ մենք նախարարությունների միացումներ ենք ունեցել։ Հիմա նախարարներ կան, եթե նախկին տրամաբանության վերցնեն, 3 նախարարի աշխատանք են անում, որովհետև 3 նախարարություն միացել են 1 նախարարության մեջ։ Եվ ըստ էության գաղտնիության մասին խոսելը, եթե ֆորմալ այդ հանձնարարականը գնացել է գաղտնի գրիֆով, դա չի նշանակում, որ այդ ամեն ինչը հարությունից գաղտնի անելու նպատակով արվել, որովհետև նախ ասում եմ, 30%-ի մասին մենք խոսել ենք, բայց դա մենք չենք ասել, որ 30%-ը աշխատավարձերը բարձանալու։ Մենք ասել ենք, այդ բյուջեից գերատես չան, աշխատավարձի ֆոնդի 30%-ի չափով սահմանվելու է պարգևատրումային ֆոնդ։ Եվ այսինքն, բանը ինչ նշանակում է, ազգային ժողովը ընդունել է, ինչ նշանակում է, կառավարությունը կարող է այդ 30%-ը իր հայեցողությամբ օգտագործել։ Եվ նաև ուրիշ սկզբունք էլ առաջարկվել, որ ոչ թե այդ պարգևատրումները լինեն ավտոմատ, այլ լինեն որոշակի հայեցողական, որ նախարարները կարողանան լավ աշխատողին խրախուսել, վատ աշխատողին չխրախուսել։ Որովհետև եթե նախարարը այս գործիքը չունի, բոլորը սենց թե նենց պարգևատրում են ստանում։ Եվ այս փոփոխությունը նույնպես տեղի է ունեցել, եւ ըստ էության իմ հայտարարությունները սամբյոնից, ես էլի հանել եմ, թե քանի անգամ եմ ես ձեզ թեմայով հայտարարություն արել, ասել եմ, որ մեր նախարարները պետք է մեր կառավ և ընդհանրապես պետք է արժանապատիվ աշխատավարձ տարան։ Հիշում եք, նույնիսկ ես ասել եմ, որ երբ որ մարզպետները իրենց պարգևատրել էին, ես ասում եմ, փոխանակ ուրախանա հանրությունը, որ այսօր գործող մարզպետը այդ 400,000 դրամի կարիքը ռեալ ունի, դրա փոխարեն հնչում են քննադատություններ։ Ես հասկանում եմ, էլի այստեղ խնդիրը գաղտնի գրիֆի մեջ է, բայց դա գաղտնի չի կարա հանրությունից լինի, որովհետև այդ որոշումից կայացումից առաջ այս ամբիոնից մենք մեր քաղաքականությունը ինչի չենք ասել, որ կոնկրետ այս սենց ենք լուծում, որովհետև ամիսներով քննարկել ենք, թե ոնց լուծենք այս պրոբլեմը, եւ եկել ենք այդ լուծման, եւ իմանալով, որ դա հայտարարագրերով տարվա վերջում բան է լինելու, հայտնվելու է, եւ ինչու այդ պայն չենք հայտարարել, որովհետև այդ նույնն է, որ ամեն ամիս հայտարարենք, որ այս ամիս էլ պարգևավճար տվեցինք նախարարներին, հաջորդ ամիս էլ տվեցինք։ Երբ որ պարգևատրումային այդ պատմությունը եղել է, ես ամբիոնից պաշտպանել եմ դա, եւ համարել եմ նաեւ, որ ունեմ բավարար նաեւ հանրային արձագանքը ստանալով այդ քննարկումներից հետո, ունեմ, այսպես ասած, բավարար քաջալերում ըմբռնում, որպես այդ հարցը լուծեմ, եւ նաեւ այս ամբիոնից եմ ասել, որ պետք չի ասել, այդ ոնց է, որ նախարարը թոշակառուից
չգիտեմ քանի անգամ